Օպերատիվ արձագանքի, թիմային աշխատանքի, մասնագիտական բարձր պատրաստվածության արդյունքում 2025 թվականի լավագույն ստորաբաժանում ճանաչված Երևանի թիվ 11 հրշեջ փրկարարական ջոկատը նախորդ տարվա ընթացքում 1360 կանչ է սպասարկել։ Կարգապահությունը 11-րդ հրշեջ փրկարարական ջոկատում դա դրված է որպես առաջնային։ Համախմբվածությունը դրված է որպես առաջնային։ Տարբեր տեսակի հրդեհաշիջման աշխատանքներ են լինում, որտեղ որ թիմային աշխատանքը շատ է կարևորվում։ Բարդ հրդեհաշիջման աշխատանքներ են լինում, որտեղ որ պետք է մեկ օղակից կազմված փրկարար ծառայողները մեկը մեկի հետևից բարդ տեղանքում իրականացնեն հրդեհաշիջման աշխատանքները, եւ 11-րդ հրշեջ փրկարարական ջոկատի անձնակազմը դա շատ լավ է կարողանում կատարել։ Յուրաքանչյուր կանչի հետևում մի նոր փորձություն է, կենցաղային բնույթի դեպքերից մինչև ժամերի լարված պայքար պահանջող բարդ հրդեհաշիջման աշխատանքներ։ Կնշեմ Արևաղբյուրի նորակառույց շենքերի ավտոկայանը տեղում առաջացած հրդեհաշիջման աշխատանքները, որտեղ որ հրդեհին օջախին հասնելը շատ դժվար էր, կազմվել են 3-4 տարբեր հրշեջ օղակներ, կարողացել ենք թիմային աշխատանքի միջոցով հասնել հրդեհին, մեկուսացնել հրդեհը, այնուհետև մարել։ Ջոկատի հրամանատարը մտաբերում է նաև Ճամբարակի հրդեհի դեպքը, երբ դժվարամատչելի տեղամասում հրշեջ փրկարարները մոտ 8 կիլոմետր ճանապարհ հաղթահարելով մեկուսացրել են հրդեհը։ Հրշեջ փրկարարի ծառայությունը պահանջում է ամենօրյա նվիրում, անսասան կամք և շարունակական պատրաստվածություն։ Այն միայն մասնագիտություն չէ, այլ գիտակցված ընտրություն՝ չեզոքացնել վտանգը և մարդկանց օգնելու համար անել անհնարինը։ Հրշեջ փրկարարական ջոկատի անդամներն անկեղծանում են, վաղուց գործընկերությունը վերածվել է ջերմ ընկերության։ Ամենօրյա ծառայությունը, ընդհանուր փորձությունները և վտանգի դեմ կողք կողքի մղվող պայքարը նրանց միավորել են ոչ միայն որպես թիմակիցների, այլև որպես մարդկանց, ովքեր վստահում են միմյանց ամենաթանկը՝ կյանքը։ Ամենաէքստրեմալ պայմաններում, քայլով երբեմն կյանքի ու մահվան սահմանագծին, ապահովագրողը արդեն ընկերդ է դառնում ու լինել ուղղակի գործընկեր շատ դժվար է կյանքդ հույսը դնել կողքինիդ վրա։ 11-րդ հրշեջ փրկարարական ջոկատը հենց արմատավորված է հենց այս գաղափարների վրա։ Ջոկատի հրամանատարը նշում է, որ թեև պարգևներն ու խրախուսական գնահատականները կարևոր են յուրաքանչյուր ծառայողի համար, բայց ամենամեծ գնահատանքը քաղաքացիների վստահությունն ու երախտագիտությունն է։ Այդ գիտակցությամբ էլ Երևանի թիվ 11 հրշեջ փրկարարական ջոկատի անձնակազմը շարունակում է իր ամենօրյա ծառայությունը, պատրաստ արձագանքելու յուրաքանչյուր ահազանգի, հաղթահարելու ամենաբարդ փորձությունները և լինելու այնտեղ, որտեղ օգնության կարիքն ամենամեծն է։